Ով մտածում է, թե մենք իշխանություն ենք, նշանակում է մենք կարանք Կոնգրես հյուրանոցում։ Սա ուղերձ է բոլորին։ Ընկեր, բարեկամ, ով ուզում է լինի։ Ժողովրդից տարած ամեն ինչը, այո, մտնելու ենք, քանդելու ենք, վերցնելու ենք, վերադարձնելու ենք, կոպեկ, կոպեկ, հատիկ, հատիկ, անկախ նրանից ում ընկերն է, ում բարեկամն է եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ այդպիսի դեպքերի չենք հանդիսանա, բայց այն եմ ասում, բանի դեպքը դրա մասին է։ Հովիկ Աղազարյանի դեպքը դրա մասին է։ Այսինքն ինչ, մենք մեր եւ ուրիշների կաշառակեր ունենք։ Մենք մեզ պետք չի լոյալ կաշառակեր։ Մենք պարտավորություն ունենք այս ժողովրդի առաջ եւ պարտավորությունը պետքա կատարենք։ Աղվան Վարդանին ասում է Քոչարյանը լավ է կառավարել։ Հա ես վատ եմ կառավարում, որովհետեւ ասում եմ հյուրանոց չունեմ, միլիոններ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Բայց ունեմ մանդատ, ունեմ լեգիտիմություն, ասել եմ կզցնելու եմ, ուրեմն կզցնելու եմ։